Հոկտեմբերի 4-ին ժամը 11:30-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում ադրբեջանական կողմից արձակված կրակահերթից վնասվել է հայկական Զ8-ի գունքային ապահովման բեռնատար ավտոմեքենա։ Անձնակազմի շրջանում տուժածներ չկան։ Զարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, 3 կամ դրա առաջի օրը Ադրբեջանի նախագահ Ալիևը Սերժ Սարգսյանի մասին խոսեց ու օգտագործեց վիրավորական էպիտետներ։ Եկեք անկեղծ լինենք, իմ համոզմամբ, իմ պատկերացմամբ եւ ըստ այն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության համոզմամբ Սերժ Սարգսյանը շատ վատ նախագահ է եղել։ Սերժ Սարգսյանի օրոք ձևավորվել կամ ձևավորված ավելի ամրացել, կայացել է մի կոռուպցիոն աշխարհի բոլոր երկրների համար եզակի մի սխեմա, համակարգ, ինչպես կուզեք դա անվանեք։ Սերժ Սարգսյանի օրոք մսխվել են պետական միջոցները, բանակի միջոցները։ Հիրավի պետք է ասել, որ Սերժ Սարգսյանը եղել է անտանելի նախագահ։ Բայց խնդիրն այն է, որ Սերժ Սարգսյանը եղել է Հայաստանի Հանրապետության անտանելի նախագահը։ Ու ես իմ արժանապատվությունից ցածր կհամարեմ ցանկացած մի պարագայում Սերժ Սարգսյանին վիրավորելու կամ Սերժ Սարգսյանին անվանարկելու համար օգտագործեմ Ադրբեջանի նախագահ Ալիևի արտահայտությունները կամ փորձեմ հաթաթատամ Ալիևի արտահայտություններով, այդտես քեզ ինչ ասում։ Ես դա իմ արժանապատվությունից ցածր կհամարեմ։ Բայց հաշվի առնելով այն փաստը, որ Սերժ Սարգսյանը ամեն դեպքում դա իր արժանապատվությունից ցածր չի համարում ու փորձում է պարբերաբար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի անունը կապել Ալիևի հետ կամ մեղադրել դավաճանական կամ այլ արարքների մեջ, ես այսօր շարադրածս գրոտեսկային միտքը կփորձեմ փոքրինչ վերախմբագրել, դրանով իսկ պատասխանելով Սերժ Սարգսյանին, երբ այսօր ասեցի, որ կարելի էր գրել, որ Շուրնուխից այն կողմ Շվեյցարիան է գտնվում, ցիցաղ առաջացավ գործընկերների մոտ, բայց հիմա էլ ավելի լավ առաջարկ ունեմ։ Այ եթե 2010 թվականին համապատասխան վարչատարածքային բաժանման մասին օրենքի մեջ գրվեր, որ Շուրնուխից այն կողմ գտնվում է Բադեն-Բադենը, գուցե այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահին սպասարկող ինքնաթիռը 18 անգամ թրչեր շատ ավելի կարճ տարածություն ու Հայաստանից էլ դուրս գային շատ ավելի քիչ պետական միջոցներ։ Շնորհակալություն։ Իհեճուկս այն փաստի, թե որքան բարձր ձայներանգով եւ որքան խրողտ կեցվածքով կփորձեն մեր ընդդիմադիր գործընկերները այս ամբյունից ինչ-որ կեղծ թեզերը առաջ տանել, կան իրողություններ, որոնք անժխտելի են եւ ցավոք սրտի այդ իրողությունների մասին խոսում են եւ Հայաստանում մեր հայրենակիցները եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Վերջին օրերին հատկապես ցավալի է հետևել, թե ինչպես Հայաստանի Հանրապետության պաշտոնաթող երկու նախագաները փորձում են ուղիղ վնաս հասցնել Հայաստանի Հանրապետությանն ու մեր պետական շահին։ Հարցը առաջանում, թե ում շահերն են նրանք սպասարկում։ Որովհետև այն թեզերը, որոնք արծարծվում են այս օրակարգերում, շատ ճարպկորեն օգտագործվում են Հայաստանի դեմ, Հայաստանի իշխանությունների դեմ եւ հայ ժողովրդի դեմ միջազգային տարբեր ատյաններում։ Եվ այստեղ եւս մեկ անգամ պետք է հասկանան, գիտակցել, որ մեր պետական շահը պետք է բարձր լինի ներքաղաքական ցանկացած աջպարարությունից, որի ականատեսն ենք մենք վերջին 1 տարվա ընթացքում։ Գեներացվում են կեղծ քաղաքական օրակարգեր եւ այդ օրակարգը պարբերաբար սպասարկելու համար մարդիկ փորձում են հաջողանալ եւ իրենց հաջողանալու միտումների մեջ ցավոք սրտի վնասում են մեր պետությանը։ Թերևս Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի վերջին նիստերից մի քանի դրվակ վկայակոչելով կարող եմ ասել, թե ինչպես մեր հարևան երկրի ներկայացուցիչները վկայակոչում էին պաշտոնաթող նախագաների խոսույթները եւ փորձում էին ամրապնդել, որ անգամ հայաստանյան իշխանությունները նախքին պնդում են, որ
Հայաստանում պատերազմի սանձազերծողը հենց մեր երկիրն է։ Ես հասկանում եմ, որ միտումնավոր վնաս հասցնելու այս մոլուցքը չի կառավարվում, բայց ես հույս ունեմ, որ մեր ընդդիմադիր գործընկերների շարքերում կան խելացի, գիտակ, բանիմաց մարդիկ, որոնք խորհրդի կարգով կասեն, որ այն թեզերը, որոնք դուք առաջ եք մղում Հայաստանի Հանրապետության սահմաններում, օգտագործվում են մեր դեմ, մեր սահմաններից դուրս։ Եվ թերևս սա պատճառ կարող է հանդիսանալ, որ հետագայում Հայաստանը կանգնի ոչ լավ իրավիճակում։ Եթե մենք միջազգային ատյաններում այսօր կռիվ ենք տալիս մեր թշնամիների դեմ, ապացուցելով, որ Ադրբեջանը, Ադրբեջանին սատարող և աջակցող Թուրքիան և այլ երկրներ պատերազմական բազմաթիվ հանցագործությունների հետևում են կանգնած, ապա մեր ներքին օրակարգում մենք վնասում ենք ինքներս մեզ։ Այսօր ընդդիմադիր գործընկերներից շատերը խոսում էին գերեվարված անձանց մասին, խոսում էին այն ամենի մասին, որ պատերազմի սանձազերծման նախադրյալների մասին քիչ է խոսվում։ Ընկերներ, ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ պատե և նույնիսկ անպատե ցանկացած առիթով խորհրդարանը իր դիվանագիտության շրջանակներում, արտգործնախարարությունը իր բաց և թափանցիկ և տեսանելի զգայուն աշխատանքով, հատկապես վերջին շրջանում, այս օրակարգը առաջ է տանում։ Հարց է առաջանում, թե ինչ եք անում դուք, ինչ եք արել դուք և ինչ եք պատրաստվում անել։ Շնորհակալություն։ Արամ Վարդևանյան, Աղվան Հովսեփյանը կհոսպիտալացվի, հնարավոր է նրա ականջները վիրահատեն։ Նախկին գլխավոր դատախազ և քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանը մոտ 1 ամիս է ինչ կալանքի տակ է։ Այսօր էլ վերաքննիչ քրեական դատարանը մերժեց պաշտպանական կողմի բողոքը կալանավորման որոշման դեմ, անփոփոխ թողնելով առաջին ատյանի որոշումը։ Հովսեփյանի մոտ առողջական խնդիրները շարունակում են գլուխ բարձրանալ նրա պաշտպան Սասուն Ռաֆայելյանը հրապարակին փոխանցեց, որ դիմել են համապատասխան մարմիններին Հովսեփյանին քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու վերաբերյալ։ Մենք դիմում ենք ներկայացրել, որպեսզի Աղվան Հովսեփյանը հետազոտության ենթարկվեր քաղաքացիական հիվանդանոցում։ Մեր դիմումը բավարարվել է և մոտ օրերս պարոն Հովսեփյանը Էրեբունի բժշկական կենտրոնում կենթարկվի հետազոտության հետագա քայլերը իրականացնելու համար։ Պաշտպանը չբացառեց, որ հնարավոր է վիրահատության ենթարկվին նախկին պաշտոնյան։ Հնարավոր է վիրահատեն ականջները, խնդիրը կապված է ականջների հետ։ Հիշեցնենք, որ պաշտոնական հաղորդագրության համաձայն Աղվան Հովսեփյանին մեղադրանք է առաջադրվել հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 1,299,404,414 ՀՀ դրամգույքը փողերի լվացում օրինականացնելու համար մի քանի դրվագներով։ Ըստ հաղորդագրության, փաստացի մասնակցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ՍՊ ընկերությունների կառավարմանը, բացի այդ ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն ՀՀ դրամ կաշառք և խարդախության եղանակով կատարել առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն ՀՀ դրամ գույքի հափշտակություն։ Ինչ ունեցվածք է հայտարարագրել պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը պաշտոնական պարտականությունները դադարեցնելուց 2020 թվականի նոյեմբերի 20, հետո 2021 թվականի մարտի 25-ին բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով է ներկայացրել իր գույքի և եկամուտների հայտարարագիրը։ Տոնոյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է Նոր-Նորք թաղամասում 2019 թվականին ձեռք բերված բնակարան, որպես շարժական գույք 2003 թվականի արտադրության Toyota Magnishi ավտոմեքենա, որը նախկին նախարարը ձեռք է բերել 2004 թվականին։ Արժե թղթեր, փոխառություններ, հանձնված ավանդներ 8 միլիոն դրամի կամ դրամ հասնող համարժեք արտարժույթից ավելի արժեք ունեցող գույք Դավիթ Տոնոյանը չի հայտարարագրել։ Տոնոյանը բանկային հաշվի վրա հայտարարագրել է 2,900,693 ՀՀ դրամ կանխիկ 3,500,000 դրամ։ Պարտականությունները դադարեցնելու օրը Դավիթ Տոնոյանն ունեցել է 11,812,738 դրամի չափով եկամուտ, որից 10,013,457 դրամը գոյացել է աշխատավարձից, իսկ 1,799,281 դրամը կենսաթոշակից, որը ստացել է ՀՀ Սոցապ պետական հիմնադրամից։ Տոնոյանի կինը Զարուհի Մանուկյանը որպես դրամական միջոց հայտարարագրել է $2,700 և 1,200,000 ՀՀ դրամ։ Հիշեցնենք, որ Դավիթ Տոնոյանն այժմ կալանավորված է, ըստ ԱԱՁ հաղորդագրության նա կասկածվում է ավելի քան 2.2 միլիարդ դրամ հափշտակելու կեղծիքներ կատարելու համար։ Պաշտոնապես հաստատվեց Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպ Էրդողանի մոտ քաղցկեղ է, նրան մնացել է ապրելու
Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մոտ քաղցկեղի եղել ախտորոշվել, ինչի հետևանքով կարող է առաջանալ վերջինիս կողմից երկրի ղեկավարման անհնարինություն։ Այս մասին հայտնում է ամերիկյան Foreign Policy ամսագիրը։ Վերջին ամիսներին հայտնվել են մի շարք տեսանյութեր, որոնցում Թուրքիայի առաջնորդը լավ տեսք չունի, նրանցից ոմանք այնքան պարզ չեն, որքան մյուսները, բայց միասին վերցրած, նրանք առաջացնում են մի քանի ակնհայտ հարցեր Էրդողանի առողջության վերաբերյալ։ Օրինակ, մի հոլովակում կարծես նախագահը կարիք ունի իր կնոջ օգնությանը։ Մեկ այլ տեսանյութում նա կարծես խառնվում է և որոշակի դժվարություններ են առաջանում Թուրքիայի հիմնադիր Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի դամբարանադաշտով քայլելու ժամանակ։ Եվ ահա տեսանյութ, որը բավական ուշադրության էր արժանացել անցած հուլիսին Էրդողանը կարծես խեղաթյուրում է իր խոսքերը AKR հեռուստատեսային տոնական ողջույնի ժամանակ։ Այս կադրերին զուգահեռ նախագահի առողջության մասին լուրեր են պատտվում, այդ թվում պատմություններ, որոնք պնդում են, որ նա ապրում է աճող մոռացկոտությամբ, շնչառական խնդիրներով, շփոթությամբ, թսխումով և ներքին դեֆիբրիլյատորի տեղադրմամբ։ Այդ նույն հաշիվների համաձայն նախագահն ավելացրել է իր շրջապատում բժիշկների թիվը, նվազեցրել մամուլի հետ հանդիպումները, իսկ հանրային միջոցառումներից առաջ նրան ցավազրկողներ են տալիս։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կմասնակցի Վարանդայի միջազգային օդանավակայանի բացմանը, այս մասին հայտնում է Trend-ը, ՎԿԱ-ի կոչելով Թուրքիայի նախագահի աշխատակազմի աղբյուրը։ 2021 թվականի հունվարին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կարգադրություն էր ստորագրել Վարանդայում օդանավակայանի կառուցելու մասին, իսկ կարարողությունը տեղի էր ունեցել հունվարի 14-ին։ Բաքվից Վարանդայի օդանավակայան առաջին փորձնական թռիչքը կատարվել էր 2021 թվականի սեպտեմբերի 5-ին, իսկ առաջին ուղևորները ԶԼՄ ներկայացուցիչներն են։ Ադրբեջանի ավիաուղիներ ՓԲ փոխնախագահ Էլդար Հաջիևն այն ժամանակ ասել էր, որ օդանավակայանի ամբողջ զորացմամբ աշխատանքը հնարավոր կդառնա մինչև սեպտեմբերի վերջ։